Անունը բնութագրում է մարդու էությունը, բնավորությունը եւ շատ հաճախ մարդկանց անուններից է կախված նրանց ճակատագրի լավ ու վատ ընթացքը։ Անվանաբանությունն էզոթերիկ գիտություններից մեկն է, այն ուսումնասիրում է մարդու անվան կապը նրա ճակատագրի հետ։ Անունը դա ամեն մարդու ձեռքի բանալին է իր հոգու։ Ու աշխատեք ձեր անունները աշխատացրեք, ստիպեք, որ աշխատի անունը քեզ համար, որպեսզի լավը լինի։ Ինչ անուն ուզում ես քեզ դիր ու ինչ կուզես կդնես, այդ անունը ինքդ քեզ համար մտած Իրանից ինչ ա ներկայացնում, ու դա քո վրա աշխատացրու, ու քո ճակատագիրը կդասավորվի։ Աստղաբան Լյուսիա Հակոբյանը զգուշացնում է երեխայի անվան ընտրության հարցում լինել զգոն։ Անունն առաջին իսկ պահից ուղեկցում է մարդուն, դառնում նրա հաջողությունների ու անհաջողությունների պատճառը։ Տարբեր անուններ տարբեր իմաստ ու նշանակություն ունեն, որը շատ լուրջ խորհուրդ ունի միջալոց։ Ու լավա, որ հիմա գնալով արդեն մեր երիտասարդները էլ չեն ուզում իրենց տատիկ-պապիկների անուն դնեն, հատկապես կան ընտանիքներ, որ տղաներն են, որ ուզում են անպայման իր հոր, մամայի անունը դնեն, ինչքանով դա ճիշտ է։ Եթե ես հիմա կտրու, քանի որ մենք պահպանողական ազգ ենք, եթե կտրուկը սենց խիստ ոչ չի կարելի, դա ճիշտ չի։ Ուղղակի պատմությունը ու կյանքը մարդու ցույցա տալիս, որ այդ անունները դրել են, այդքան էլ իրոք ճիշտ չի լինում, որտեղ անունները վիբրացիա ունի։ Ըստ աստղաբանի կան անուններ, որոնք չպետք է կիրառել, բայց մինչ այդ անունները թվարկելը տիկին Լյուսիան հորդորում է աստվածին քննադատաբար չմոտենալ, ճիշտ ընկալել ու առողջ դատել։ Նարեկ, Սևակ, հիմա կասեմ, դրանք այդքան ճիշտ անուններ չեն։ Սևակ, Սևակ, ազգագրագետներ, այդ մասնագետները կարող ուրիշ բացատրություն ունենան, բայց ես ամենի չեզոցերի կարով եմ նա, որտեղ հիմնավոր է, դե հիմա ասա, դա ճիշտ չի։ Գոհար, գոհարը դա որն է, Ագնա, չէ, Քարնա։ Ես ինչքան Նարեկ հանդիպել եմ, ոչ մեկի մոտ ճակատագիր այդքան ճիշտ չի դասավորվել, թե լինի առողջականի խնդիր ունի, թե նյութականի խնդիրներ ունենա, թե անձնականի։ Աստղաբանը մեկնաբանում է, նախընտրելի են այն անունները, որոնք սկսվում են Ար նախածանցով, անվան հիմքում Արարել բառն է, օրինակ Արեք, Արև, Արմեն, Արման, Արմենուհի։ Իմ անունը Լույսա, ես պետք է Լույս, ինչն է Լույս, վրացերեն Նաթելոնա դա, ռուսական անունն է Լյուսիա, բայց իմ անձնագրում գրել են Լույսա, որը ճիշտ չի, եթե վերցնենք Լույս, Լույս, Լուսիկը ուրիշ արդեն, հայերի մոտ շատ կա, տենց իկերը դնում ենք, Արմեն Արմենչիկ, Վահի Վահուլիկ, Գագիկ, իկ, իկեր ինքը փոքրացնում է։ Զրուցակիցս հետաքրքիր փաստերը մեջբերում, ասում է եղել են դեպքեր, երբ մարդը մահամերձ վիճակում փոխել է անունն ու առողջացել։ Երբ սև մոգություն են անում, այդ մարդուն չի կպնի, որտև իր իսկական անունը իրենք չգիտեն։ Դրա համար տեսեք, մարդը որ կնքված է, ուրիշ անուն ա դնում քահանան, չէ, բայց դու ուրիշ անուն ես, իրպես սրբի անուն դնում ա, ու լավ կլինի հենց այդպես սրբի անունով էլ ինքը լինի։ Հաճախ ծնողները ցանկանում են իրենց երեխային անվանել մահացածի կամ զոհվածի անունով, և դա աստղաբանը մեծ սխալ է համարում։ Մարդու անունը կրում է ծածկագիր և էներգիա, այսպիսով հնարավոր է բոլոր խնդիրներն ու դժբախտությունները հանգուցյալից փոխանցել նորածնին։ Իսկ ինչ անուններ են նախընտրում մեր քաղաքացիները, տատիկ, պապիկի, թե ժամանակակից ու հնչեղ անուններ։ Շատ խիստ կգերադասեի, որ մեր ժողովուրդը ընտրեր միայն հայկական ծագում ունեցող անունները, բայց ցավոք սակայն այդպես չէ։ Կեսուրս, կեսրարի անունները դնում են, այդ երեխաները մեծ մասամբ տղաներով ցանկանում են իրենց ծնողների անունները դնել։ Նարեկ, Կարեն, Հայկ, Գոր, նախընտրելի անուններն են դրանք։ Աչքներն են Նարե, Մարի, Մարիանա։ Ազգագրագետ Սվետլանա Պողոսյանը նկատում է ժամանակին համընթաց հասարակության մոտեցումներն ավանդույթների պահպանման ու ընկալման առումով ենթարկվում են փոփոխության։ Եթե մենք վերցնենք ավանդույթային հասարակությունը, ապա այնտեղ մեծերի ընտանիքի ավակների նկատմամբ հատուկ վերաբերմունք կար, այդ թվում նաև սկեսուրների նկատմամբ, որպես մեծ տիկնոջ նկատմամբ հարգանքի դրսևորում, ընդունված էր, որ իրենց թոռնուհիներին, ինչու՞ չէ, նաև թոռներին արդեն պապերի անունով անվանակոչեն։ Պետք է հեռու մնալ օտար անուններից, նշում է Սվետլանա Պողոսյանն ու ավելացնում, հայկական բազմաթիվ հնչեղ ու գեղեցիկ անուններ կան։ Օտարամոլության դրսևորումները տես
տեսնում ենք, որտեվ հա երեխան, ասենք Էդմոն, Էմիլ եւ այլն, դա իհարկե էլի եմ ասում, ծնողների ընտրության խնդիրն է, բայց քանի որ մենք հիմա հնարավորություն ունենք, ինչու նաեւ մեր հայկականությունը այստեղ չդրսևորվի, հատկապես իրականում մենք շատ գեղեցիկ անուններ ունենք։ Նոր միտում կա, որ աշխատում են, որ անունները կարճ լինեն, շատ հնարավորինս համառոտ եւ հայկական։ Օրինակ Անի անունը շատ մեծ հիմա քաղաքացիություն ունի եւ դա շատ կարեւոր է, որտեւ մենք գիտենք, թե դա մեր ոչ մայրաքաղաքի հիշատակին է։ Երեխան ծնված պահից անհատականություն է անվան ընտրությունը կօգնի ընդգծել կամ ընդհակառակը կխամրեցնի ձեր երեխայի փայլը։ Հասմիկ Ֆարադյան, Կարապետ Կարապետյան, Բեն Անտոնյան, Արմալուր։